Ձեզ։ Ներեցեք, Հայաստանից եք։ Այո։ Այստեղ եք ապրում։ Այո։ Իսկ ինչպես եք վերաբերվում այսօրվա միջոցառմանը։ Քաղաքացու օրը հենց այս ֆորմատով անցկացնելը ճիշտ եք համարում։ Հա, ինչի՞ չէ, թող մարդիկ ուրախանան, ուրախ օր ա։ Պարում էին մարդիկ այնտեղ, լավ էր, իրենց լավ են զգում, ուտում են, նորմալ ա։ Պետք է, դա այս տիպի միջոցառումները ինձ թվում է հաճախակի կարելի է կազմակերպել, ոչ միայն ասենց շատ ռետկի ոնց անում, հազվադեպ։ Ոչ հազվադեպ, հաճախակի կարելի է ասենց բաներ։ Կենտրոնական փողոցներից մեկը այսպես կոչված խորովածանոցի է մեծ վերածվել, ընդունելի է դա։ Ոչ միայն խորոված, ամեն տեսակի ուտելիք կա, դա բոլոր երկրներում, տեսեք, մենք, ասենք, Հայաստանում 6 ամիսով ենք, հետո գնալու ենք։ Մենք Եվրոպայից, Շվեդիայից։ Համար եք եկել։ Չէ, մենք մի ամիս այստեղ ենք արդեն, մի 4 ամիս հետո գնալու ենք։ Եվրոպայում նմանատիպ միջոցառում։ Հա, այնտեղ էլ ասած սեն ա, որ բոլոր երկրներում էլ կա այսենց բաներ, եւ դա նորմալ ա։ Մեր Հայաստանում ինչի չլինի, շատ լավ ա, գովելի ա, ուրախ ենք։ Այնտեղ էլ կա քաղաքացու օր։ Հա, այնտեղ էլ կա, բայց այս տիպի միջոցառումներ իրենց մոտ հաճախակի կա, հատկապես Ստոկհոլմում, ես Ստոկհոլմում եմ աշխատում, այնտեղ հաճախակի ասած։ Երևույթները շատ հաճախակի են լինում։ Հա, խնդրեմ։ Հարգանքներդ մեծ։